Արցախի ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների եւ քաղաքացիների միջև հունիսի 1-ին տեղի ունեցած ծեծ կրտուկը պատճառ դարձավ Արցախում մի քանի օր շարունակվող բողոքի ակցիաների։ Ցուցարարները Ստեփանակերտում փակել էին ազատամարտիկների փողոցը պահանջելով Լեռնային Ղարաբաղի ուժային կառույցների ղեկավարների հրաժարականը։ Արցախի նախագահ Բակո Սահակյանը հունիսի 3-ին հանդիպել է բողոքի ակցիայի ներկայացուցիչների հետ եւ վստահեցրել, որ մեղավորները կենթարկվեն ամենախիստ պատասխանատվության։ Քրեական գործն արդեն հարուցված է։ Մեզ համար բացառիկ արժեքները ներքին կայունությունը, միասնականությունը եւ համախմբվածությունը, պետական հիմքերն անսասան պահելը, երկրի անվտանգության եւ պաշտպանունակության հետեւողական բարձրացումը, մեր քաղաքացիների աշխատանքի եւ կյանքի խաղաղ պայմանների ապահովումը, ժողովրդի կենսապայմանների բարելավման նպատակով կարեւորագույն սոցիալ-տնտեսական հարցերի լուծումը։ Արցախում տեղի ունեցող գործընթացներին արձագանքեցին նաև Հայաստանից։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը կոչ արեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին միջամտել Արցախյան իրադարձություններին, ներքաղաքական կայունությունը վերականգնելու եւ պետական մեքենայի անխապան գործունեությունն ապահովելու համար։ Նիկոլ Փաշինյանի արձագանքը ճուշացավ արդեն հաջորդ օրը Հայաստանի վարչապետը տեսաուղեր ցղեց։ Ես կարծում եմ, որ շատ ճիշտ կլինի, որ հիմա մեր սիրելի հայրենակիցները, հարգելի ցուցարարներ, ուղղակի Արցախի իշխանություններին հնարավորություն տան իրագործելու այդ պայմանավորվածությունները, որ նրանք ձեռք են բերվել վերջին օրերին տեղի ունեցած հանդիպումների ընթացքում։ Այս կոչին հաջորդել է ցուցարարների 6 հոկանոց խմբի հանդիպումը Բակո Սահակյանի հետ։ Վերջիններիս փոխանցմամբ նախագահ պատրաստ է գնալ պաշտոնանկությունների, բայց դրա համար անհրաժեշտ են հիմքեր եւ ժամանակ։ Արցախի պետնախարար Արայք Հարությունյանն իրավիճակը գնահատում է կայուն եւ ոչ մտահոգիչ։ Երկու կողմեն ամուսնելա, որ եղել է կոնստրուկտիվ ակտինավետ հանդիպում եւ ամեն ինչ նորմալ է։ Ես հատուկ մտահոգվելու բան չունեմ։ Այս փուլում, այսինքն ցուցարարները սպասում են Բակո Սահակյանի գործողություններին եւ դադարեցված են ցույցերը։ Գիտեք, ցույցեր հասկացողություն չի եղել, ընդամենը մի տեղում եղել է ասենք նրա ցույցը, ընդամենը Ստեփանակերտ քաղաքում ազատամարտիկներ կողմից, այսօր կան փոքր հավաքներ ձեր ավարտված չէ, որտեղ այդ խումբը պետք է հստակեցնի հետագա իր գործունեությունը իշխանության հետ համագործակցության առումով եւ ընդհանուր առմամբ։ Արայիկ Հարությունյանի փոխանցմամբ ցուցարարներին տրամադրվելու է գրասենյակ, որտեղ վաղվանից սկսած բոլոր ցանկացողները կարող են գրավոր ներկայացնել իրենց դժգոհությունները, ապօրինությունների վերաբերյալ փաստերը եւ դրանք կքննարկվեն նաեւ Արցախի խորհրդարանում ստեղծված քննիչ հանձնաժողովում, որն ուսումնասիրելու է վերջին օրերին հանրային հնչեղություն ստացած հարցերը։ Արցախի ազգային ժողովի պատգամավոր Հայկ Խանումյանի փոխանցմամբ այս պահին ցուցարարների եւ իշխանությունների միջև պահանջների բավարարման համար ֆիքսված ժամկետներ չկան։ Կարծում եմ, դա պետք է լինի բավականին կարճ ժամանակում։ Այսինքն պետք է ժամանակ, որպեսզի փոխարինողներ գտնեն, թե գործի քննությունը ինչ-ինչ։ Մարդիկ ուղղակի ղեկավարներ են ի վերջո, նախագահը ցանկանում է ես բոլոր ֆորմերի հաստատեն ծառոցանա եւ որոշում կայացնի խոսքը։ Ասում եմ, բարձ է իր համար այս առումը որոշում կայացնելը, որտեղ նաեւ այդ մարդիկ իր անմիջական թիմն են, ներդրողներն են եւ այլն, թիմակիցներ են եւ պետք է նաեւ այդ առումով հստակեցնի իր դիրքորոշումը եւ որոշումներ կայացնի։ Տրամադրվածությունը բայց ինչպիսին է ձեր գնահատմամբ Բակո Սահակյանի մոտ։ Չգիտեմ, կարծում եմ բավականին դժվար է որոշում կայացնում Բակո Սահակյանը, որովհետև տարբեր կարծիքներ կա, քաղաքական ուժերն էլ ինձ պնդումներ ունեն, ուժայինների ինձ պնդումներ ունեն, եւ կարծում եմ, որ Բակո Սահակյանը պետք է գնա հստակ որոշման ընդունման։ Ըստ այդմ էլ կտեսնենք այդ որոշումից բխող անժամեր քսակցության համար եմ ասում, որոշումից որոշման ձևիցը կախված կլինի նաև հետագա գործողությունները։ Եվ մեկ հարց, այստեղ կարծիքները նաև հնչում վերլուծությունային կատարվում, որ հավանականություն կա, որ այս ցույցերը վերածվեն Հայաստանում, եղած կրկնվեի Հայաստան եղած Թավշյա հեղափոխություն, դուք այդպիսի հավանականություն տեսնում եք եւ անհրաժեշտություն Արցախում նման փոփոխությունների կա։
Արցախում փոփոխությունների անհրաժեշտություն կա, բայց կարծում եմ, որ այդ փոփոխությունները պետք է լինեն 20 թվականի ընտրությունների միջոցով, ասում եմ, թե տեղական ինքնակառավարման մարմինը եւ 20 թվականի խորհրդարանի նախագահի ընտրությունների միջոցով։ Սակայն եթե այլ ոչ adekvat որոշումներ լինեն նախագահականի կողմից, ես չեմ բացառում, որ այդ փոփոխությունները կարող են ավելի շուտ տեղի ունենալ։